Եթե դուչուն ես անհրաժեշտ սպառազինություն, դուչուն ես անհրաժեշտ օդային պաշտպանություն, այլ միջոցներ, այսինքն առաջնագծում շատ զինծառայող ունենալը, դա միայն բերելու է շատ զոհեր։ Եթե դուչուն ես ջերմատեսիլ սարքեր, որպեսի գիշերը թշնամու առաջխաղացումը նկատես, չէ, զորակոչից է խոսում, ես խնդիրներ, որ առիթա պարոն Քոչարյան, սրա մասին ուզում եմ բարձրաձայնը, ու շատ լավ կլինի, որ դուք են նախաձեռնեք, այլ առիթներով հավաքվենք, սրա մասին խոսանք, որովհետև սրանք խնդիրներ են, որ համոզված են մեր պատգամավորների մեծ մասը տեյակ չի, օրինակ տեյակ չի, թե վերջի 10 տարում կամ վերջի 20 տարում ինչպես պակասել մեր զորակոչի թիվը, ես սրա մասին նշել եմ, բայց թվերը իմ մոտ կա, եթե մեր պատգամավորները ցանկանան, ես առանձին կտրամադրեմ։ Այլ քննարկման նյութ է, խնդրում եմ։ Այլ քննարկման նյութ չի, սա ամբողջ օրենքի տրամաբանության մեջ է։ Որոշ արդեն սա այլ քննարկման նյութ է։ Ոչ, պարոն Քոչարյան, ես խնդրում եմ, որ սա մեկ րոպե ավարտեք ձեր ելույթ։ Ես խոսեմ այնքան, ինչպես ինչքան անհրաժեշտ է։ Այդպես չի, կանոնակարգը քիչ այլ ձևա չէ, պարոն։ Ես օրենքի մասին եմ խոսում, ու ես բոլոր թվերը, բոլոր տվյալները, որ ասում եմ, վերաբերվում եմ օրենքին։ Ես օրենքին։ Այն, այո։ Որտեղ ինչպես նկատեցիք, մեր պատգամավորները հարցեր էին տալիս եւ փորձում էին պահել այս զինվոր զինծառայողներին զորակոչի մեջ, ես ցույց եմ տալիս, մեր զորակոչը կարող ենք համալրել այլ աղբյուրներից, ինչը ուղիղ կապ ունի օրենքի տրամաբանության հետ։